Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, մենք այսօր նորից հորիզոնի եթերում ենք, վերլուծելու, մեկնաբանելու, զրուցելու քաղաքական այն իրադարձությունները, որ կատարվում են մեր հայրենիքում, իդեմս մեր պետականության, իդեմս մեր ազգային ինքնության։ Այսօր ինձ հետ տաղավարում են Լոս Անջելեսից Ռոբերտ Քուրկյան, հասարակական գործիչ, ազգային ակտիվիստ եւ վերջապես հայ, մտահոգ հայ, եւ Երևանից մեզ հետ միացել է Արա Պապյանը, մեր շատ սիրելի Արա Պապյան, ուրախ եմ, որ այսօր միացել եք մեզ, որտեվ ուզում եմ իհարկե զրուցենք, խոսենք եկող առաջիկա նոյեմբերի առաջի 10 օրերի ընթացքում նախապատրաստվող փաստաթղթի ստորագրման մասին։ Շուտով նոյեմբերի 9-ը արդեն 1 տարին է մոտենում այն ծանր ողբերգական կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրման 1 տարին մոտենում է եւ հիմա հաջորդաբար նախապատրաստվում է եւս 2 փաստաթուղթ, որը վերջնական կվնասի մեր հայրենիքը, կբերի վերջնական կործանման եւ եթե մենք 1 տարի առաջ պարզապես դավադրորեն այդ փաստաթուղթը ստորագրվեց եւ մենք անակնկալի եկանք, հիմա 1 տարի հետո անցնելով այս ամբողջ դժվարությունների միջով եւ հոգեկան, եւ ֆիզիկական, եւ բարոյական, մենք գոնե հիմա գիտակցորեն իրավունք չունենք թույլ տալու ներկա իշխանությունները, որ առանց մեր իրավունքի, առանց մեր ցանկության որևիցե փաստաթուղթ ստորագրեն։ Եվ խնդրեմ, ուզեմ պարոն Պապյան, խնդրեմ ձեր մեկնաբանությունները, ուզում ենք լսել ձեզ։ Այո, ցավոք սրտի իսկապես բավականին հավաստի տեղեկություններ կան, որ առաջիկայում նոյեմբեր 9-ին եւ 10-ին ստորագրվելու են 2 փաստաթղթեր, որոնք կարծեք թե հատուկ հենց այդ օրվա համար են նախատեսված մեր վերքի վրա աղ լցնելու, այսինքն ըստ էության դե ֆակտո փաստացի մեր պարտությունը ամրագրելու իրավականորեն դե յուրե եւ դրանով իսկ հակելու մեր ապագա բոլոր հնարավորությունները վերականգնելու, վերակերտելու մեր հայրենիքը եւ լուծելու մեր ազգային խնդիրները։ Ցավոք սրտի շատ շատերը եւ Հայաստանի մեջ եւ Սփյուռքում չեն պատկերացնում այս ամբողջի լրջագույն վտանգները։ Պիտի ասել, որ իշխանությունն էլ վարպետորեն կարողանում է տարբեր բառերի միջոցով, մասնավորապես խաղաղության դարաշրջան, ճանապարհների բացում, կենսամակարդակի բարձրացում եւ այլն ժողովրդին շեղել։ Պիտի ասեմ, որ նախ առաջինը ցանկացած փաստաթուղթ ինչ որ կստորագրվի ներկա իշխանությունների կողմից, հատկապես եթե վերաբերում է Հայաստանի Հանրապետության տարածքին, անօրինական է եւ անվավեր է։ Դա անօրինական եւ անվավեր է առաջին հերթին Հայաստանի օրենսդրության տեսանկյունից, որովհետեւ դրա համար առաջին հերթին անհրաժեշտ է համաժողովրդական հանրակրվե, դա հանրակրվեի մասին սահմանադրական օրենքի 4-րդ հոդվածի 3-րդ մասը, երկրորդը դա անօրինական է, որովհետև ընդհանրապես խաղաղության պայմանագրերի, ինչպես կոչվում է այս ամբողջին Նիկոլ Փաշինյանը, գնում են տարիներ հետո եւ լուծելով հիմնական խնդիրները, մասնավորապես, եթե պիտի դրան հաջորդի այսպես կոչված դելիմիտացիա եւ դեմարկացիա, այսինքն սահմանազատում եւ սահմանանշում, նախ մենք պիտի իմանանք, պիտի հստակեցնենք, թե ինչ իրավական հիմքի վրա է դա տեղի ունենում, որովհետեւ այսօր խոսակցությունները այն մասին են եւ ընթացքն էլ դա ցույց տալիս, որ սովետական վարչական սահմաններն են, որ պիտի դառնան միջպետական սահմաններ։ Եվ Պուտինը սովետական այո, կներեք։ Վարչական, այո։ Եվ Պուտինն էլ վերջերս հայտարարեց, որ իրենք ունեն
սովետական ժամանակների քարտեզները եւ պետք է միայն այդ քարտեզների հիման վրա աշխատեն եւ երեք պետությունների մեջ Հայաստան, Ադրբեջան եւ Ռուսաստան առանց որևիցե կողմնակի միջնորդության։ Դա էլ երկրորդ վատ կողմն է մեզ համար, առանց կողմնակի միջնորդության ասելով նկատի ունեն առանց Մինսկի խմբի երանախագահներ Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի եւ ըստ էության երկուսով Ռուսաստանը եւ Ադրբեջանը եւ նրանց թիկունքում Թուրքիան Հայաստանին պարտադրելով ձեռքերը ոլորելով պարտադրեն այդ ոչ օրինական ժամանակին արդեն ոչ օրինական ստեղծված գծված սահմանները եւ այստեղ քանի որ հիշատակեցինք Թուրքիայի մասին եւ ուզում եմ առանձնահատուկ նշել Թուրքիայի շարհագրգռության մասին եւ նաեւ կոչս ուղղել Սփյուռքին Սփյուռքը որը 100 տարի պայքարել է ցեղասպանության ճանաչման համար որի բուն նպատակը ստեյցիան հատուցումներն է Հայաստանի Հանրապետության տարածքային իրավունքների վերականգնումը այս ամբողջը այդ ստորագրությունից հետո իդերև ալինելու այսինքն մենք զրկվելու ենք այդ իրավական հիմքից որի հիման վրա մենք կարող ենք համապատասխան քաղաքական իրավիճակում օրինակ պահանջներ ներկայացնել միջազգային դատարան անկախ նրանից որ մենք այնտեղ կարողանանք ապացուցել որ օրինակ Ուիլսոնի իրավարար վճռով Հայաստանի Հանրապետությանն է պատկանում նախկին Օսմանյան կայսրության որոշակի տարածքներ եւ այլն դատարանը մեծ պիտի ասի հետո ինչ որ պատկանում է ձեր իշխանությունները հրաժարվել են դուք տվել եք այսինքն խոսքը չի գնում միայն Ադրբեջանի հետ սահմանի ամրագրման մասին խոսքը գնում է ընդհանրապես վարչական սահմանների օրինականացման մասին այդ թվում բնականաբար վարչական սահմանների մաս էին կազմում նաեւ Թուրքիայի հետ այո Ռոբերտ ձեր կարծիքը ճիշտն ասած պարոն Պապյանի ասածների ավելի մասնագիտական են ես մի քիչ ավելի ուզում եմ ժողովրդական լեզվով խոսամ պետք է ժողովուրդը հասկանա ինչա կատարվում մենք արդեն առանց պայմանագրի մեր Իրան-Հայաստան ճանապարհների որոշ հատվածները հայտնվել են Ադրբեջանի հսկողության տակ, որը որ հիմա փակում են իրանք։ Այս նոր փաստաթուղթի հիման վրա մեր կապը նույնիսկ որոշ մասերում դեպի Վրաստան անցնում է Ադրբեջանով։ Այսինքն մենք գնում ենք լիակատար շրջափակման մեջ։ Հիմա ճիշտ է Նիկոլ Փաշինյանը շատ լավ սովորել է իր դասատուից Լևոն Տեր-Պետրոսյանից, որ ինչպես մարդկանց խափի, ինչպես ասենք բառախաղ անի եւ ժողովրդին ցույց տա, որ ուրիշ ճանապարհ չկա։ Կամ եթե կա, ուրա 1 տարի դուք ժամանակ ունիք եւ իմանում եք, որ օրինակ այնտեղ պիտի կոչեք Չայվազլու Հիմա Չայվազլուն, որ գիտեիք լինելու է, ինչու է այլընտրանքային ճանապարհի մասին նոր եք խոսում եւ 1 տարի դուք չեք այնպես արել, որ երբ որ Ադրբեջանը փակում է, դուք անմիջապես կարողանաք այն կողմից բացեք եւ այդ Իրանի ճանապարհը ապահովեք առանց Ադրբեջանի միջամտության։ Այսինքն դուք իրականում ոչ մի բան չեք արել, ոչ բանակն եք զինե, վերականգնել եւ մեծ 1 տարվա ընթացքում Ադրբեջանը օդանավակայան ասարքե, թունելներ ասարքե, կամուրջներ ասարքե, ճանապարհներ ասարքե, մենք ոչ մի բան չենք արել։ Մի հատ այլընտրանքային ճանապարհ կար, որ գիտեր, ինքը գիտեր իր աստորագրության համաձայն։ Մենք արդեն ընկնում ենք Իրանի մեր կապը ընկնում է Ադրբեջանի, ասենք իշխանության տակ, հսկողության տակ, ու այդ այլընտրանքային ճանապարհը նույնիսկ չի սարքվել։ Հիմա այս նոր պայմանագրի մեջ Վրաստանի որոշ հատվածներն էլ մեր ճանապարհից ընկնում է էլի Ադրբեջանի մեջ։ Այսինքն մենք ինչ է լինում, մենք որպես պետություն ճանապարհ չունենք ոչ մի տեղ։ Որտեւ ներկա իշխանությունները բոլոր ծրագրված գնում է հակապետական, հակահայկական կործանման։ Այո, հիմա մի փոքր բան էլ ասեմ, այդ որ ասում եք, որ ասել են Ադրբեջանը, Հայաստանը եւ Ռուսաստանը այս հարցը գլուծեն։ Հիմա ինչու է այսպես ստացվում։ Ոչ թե միայն Նիկոլ Փաշինյանը, այլև ընդհանրապես 30 տարի, երբ որ դուք նայեք, Հայաստանը դիվանագիտորեն ոչ մի աշխատանք
ուրիշ երկրների հետ, բացի Հայաստան չի տարել։ Նույնիսկ մեր անմիջական Իրանի հետ մենք անընդհատ խոսել ենք, պայմանագրեր ենք ստորագրել, որից կատարվել է 20%-ը, 80%-ը միշտ թուղթի վրա է մնացել։ Դուք հիմա ինձ հարավ-հյուսիս ճանապարհը տեսեք, ինչպես դասավորեցին, որ այդտեղ ատկատներ եղավ, ինչ որ կամպանիաներ եկան օֆշորային, աշխատանք, երան, ու այդ ճանապարհ չի սարքվում։ Ոչ մի ձև գլուխ չի գալի այդ ճանապարհը, որովհետև այդ ճանապարհը Ռուսաստանի ձեռ չի տալի։ Հիմա մենք ստեղ մի հատ խնդրեմ որ ունենք, դա որ մենք եւ որ դիվանագիտական աշխատանք ոչ մեկի հետ չենք տանում աշխարհում։ Ֆրանսիայի ներկայացուցիչը գալիս է առաջարկում է, ընդունում ենք իրան, ճանապարհում ենք։ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ գալիս է, ընդունում ենք, ճանապարհում ենք։ Եվ բայց ոչ մեկ գործնական քայլ չենք անում, որ այլընտրանք ստեղծենք, թե անվտանգության, թե ճանապարհների տեսակետից, թե դիվանական։ Դրա համար Ռուսաստանը մեզի ասում է, որ դե լավ, դուք ոչում չունեք, ամեն հարցերը պիտի իմ հետ լուծեք եւ ինչպես որ ես եմ ասում լուծեք։ Հիմա խնդրեմ Պապյանը վերլուծի ավելի ճիշտ դիվանագիտական ձևով տեսնենք։ Պարոն Պապյան, ես հիմա 100 տարի է, մենք փաստորեն 100 տարի առաջ մենք լինելով եւ կարող ենք այդ տարիների ընթացքում պահպանել մեր իրավունքը Վիսոնյան քարտեզի ոնց որ ժառանգորդները լինելով եւ Ադրբեջանը 100 տարի առաջ ոչինչ չունենալով այսօր իրենք 100 տարի հետո փաստորեն իրենք պետականություն են տոնում, սահմաններն են մեծացնում եւ մենք ունենալով բոլոր իրավական եւ ձեզ նման դիվանագետ եւ բնականաբար շատ ավելի ազգային մարդիկ, որոնք որ կարող էին մեր երկրի համար իրենց կատարած աշխատանքների, իրենց դիվանագիտական փորձությունների շնորհիվ այդ ձեռքբերումները մենք պահպանենք եւ տեր կանգնենք մեր իրավունքներին, մենք այսօր կանգնած ենք ոչնչացման եզրին եւ զարմանալի մարդիկ չեն հասկանում այդ վտանգը, որի առաջ մենք այսօր կանգնած ենք։ Գիտեք, մեր եւ թուրքական աշխարհի, ես նկատնում եմ Թուրքիան եւ Ադրբեջանը առնվազն այս երկուսը միասնաբար, որտեղ իրենք ասում են մեկ ազգ երկու պետություն, հիմա ընդլայնվում են, տարբերությունն այն է, որ իրենք հստակորեն իրենց առջև խնդիրներ են դրել եւ գնում են դրանց իրագործմանը, ինչպես 100 տարի առաջ իրենք հայկական, իրենց բառերով ասած անիցիալ սեպը չէին ընդունում, գոնե Զանգեզուրի մասով, Շունիկի մասով եւ այլն, եւ նպատակը հետեւյալն էր՝ ամփոփել հայությանը 10-12000 քառակուսի կիլոմետր տարածքի մեջ, այսպես մի վասալ ենթակա պետության, որը պարզապես աշխարհի բերանը փակելու համար, բայց իրենց ենթակա ոչինչ չներկայացնող մի տարածք պիտի լիներ։ Եվ իրենք դնում են դրա իրագործմանը։ Դա արեցին ժամանակին ցեղասպանությունից հետո կոտորելով հայությանը Նախիջևանում, կոտորելով հայությանը Բաքվում, ապա սովետական տարիներին Լեռնային Ղարաբաղի ինքնավարությունից դուրս հայությանը եւ նաեւ ներսում գտնվող հայությանը վտարելով ամեն ինչ եւ մենք տեսնում ենք իրանք հստակ դրան գնում են այսօր էլ նույն քաղաքականությունը մեզ մոտ լրիվ հակառակն է ցավոք սրտի պետականորեն մենք համակերպելու լեզու գտնելու քաղաքականությունը առանց հասկանալու որ Թուրքիա այդ լեզու գտնել չի լինում այո մենք բոլորս կողմ ենք խաղաղության որևէ մեկը կողմ չի ինչ որ զոհերի պատերազմի բայց խաղաղություն հնարավոր է միայն այն դեպքում երբ որ դիմացինը դա ուզում է եթե իր նպատակը քեզ ոչնչացնելն է դու առնվազն պիտի ստեղծես հակակշիռներ եւ համաձայն եմ պարոն Կուպյան հետ այլ ընտրանքներ ինչու այսօր հենց Ռուսաստանը մեր հետ վարվում այսպես որովհետեւ նախ մենք չենք արել երկրորդը Ռուսաստանը չի թողել այլ ընտրանքներ ստեղծելու պաշտպանական անվտանգության տնտեսական այսինքն երբ հնարավորություն ա եղել մեզ համար տարբեր երկրների աջակցությամբ կառուցել Հայաստանում օրինակ ատոմակայան Ռուսաստանը չի թույլ տվել որտեղ հասկացել է դրանից մեր կախվածությունը Ռուսաստանից թուլանալու է այսինքն գազ չենք ներմուծելու մեր վրա չեն կարող հասնել երբ որ ճանապարհների հարց ա եղել այո հենց նույն Սյունիքի վրա քննարկում էր տարբեր ծրագրեր այդ թվում
նաև երկաթուղու ծրագիրը, որը Հայաստանի համար իհարկե մեծ գումար է, բայց կային մեծ խաղացողներ, որոնք քաղաքական նպատակներով պատրաստ էին այդ փողը դնելու։ Նորից Ռուսաստանը մեջտեղ ընկավ, ասեց ես դա կանեմ, հետո հրաժարվեց։ Այստեղ ցավոք սրտի բավականին մեծ ուժեր են գործում մեր դեմ եւ գործել են, իսկ Հայաստանում հակառակը։ Հայաստանում չեն փորձել դրան հակակշիռներ ստեղծելու։ Ընդհանուր հոգեբանություն եւ պատճառներից մեկը ես կասեի թերևս ամենագլխավորն այն էր այս պատերազմում, որ մեր ռազմաքաղաքական ղեկավարը, որը շատ մեղավորություն ունի, այդ ամբողջ ղեկավարությունը, այսպես կոչված հներն ու նորերը եւ թալանել են երկրին ու բանակը, վստահ էին, որ Ռուսաստանը չի թողնի, որ Ադրբեջանը հարձակվի, կամ եթե լինի 3-4 օրից ավել պատերազմը չի տևելու։ Դրա համար մտածում էին, որ կարելի է այդ հին զինատեսակներն առնել, որոնք չեն աշխատելու, չեն կրակելու, զինամթերքը հին լինի։ Եվ այո, արդեն Նիկոլ Փաշինյանը 3-րդ տարին է իշխանությանը, մենք չտեսանք որևէ մեկը պատժվի նախկին հանցանքների համար։ Հիմա պատերազմից անցել է 1 տարի, մենք չտեսանք որևէ մեկը պատժվի նույն այդ պատերազմի համար, սխալ կազմակերպման համար, նույն այդ թալանի համար, առայժմ 1-2 դատավարություն էլ չէ, հետաքննություն է սկսել, բայց ցավոք սրտի փորձը է տալիս, որ այս հետաքննությունները չեն հասնում դատարան եւ դատավճռի, որպիսի նաեւ պատժի միջոցով երկիրը կարողանա ոտքի կանգնել, որտեղ պատիժը կարևորագույն գործոններից մեկն է երկիրը կառավարելու համար, այսինքն պետական պաշտոնյան պիտի իմանա, որ ինքը պատասխանատու է, այդ պատասխանատվությունը շատ կարևոր է։ Իսկ մենք այսօր որ տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը եւ նրա կառավարությունը գնում է վատից ավելի վատը եւ այս խիստ, ես կասեի, մահաբեր փաստաթղթերի ստորագրմանը, որտեղ նաեւ վստահ որ իրենք չեն պատժելու։ Ժողովուրդը հերթական անգամ ներելու է իրանց, դե ասելու է այսպես է։ Դրա համար ես օգտվելով առիթից գիտեմ, որ դուք այդտեղ նախապատրաստում եք ամսի 28-ին մեծ հանրահավաք, մենք եւս ամսի 30-ին շաբաթ օրը ցերեկով ժամը 3-ին Երևանում Ազատության հրապարակում հանրահավաք քալերթ ենք պատրաստում, ապա բնականաբար 9-ին եւս կլինի, իսկ դրանից առաջ 30-ից առաջ նախորդելու են նման հանդիպումներ եւ քննարկում անընդհատ են դրանք Հայաստանի մարզերում եւ տարբեր քաղաքներում, բացատրելու եւ ոտի հանելու ժողովրդին մի շարք պատճառներով։ Առաջինը, որպիսի մենք ցույց տանք ժողովրդի անհամաձայնությունը եւ ասեմ դες, միակ լուրջ ուժը, որ կարող է սա կանխել, դա ժողովուրդն է։ Եթե տասնյակ հազարներով փողոց դուրս գա, չեմ խոսում 100,000-ների մասին։ Մյուսը նա է, որ հստակ դիրքորոշում արտահայտենք, որ անգամ ստորագրելուց հետո վատագույն տարբերակն եմ ասում, որը մենք պիտի կանխենք։ Անգամ դրանից հետո հաջորդ իշխանությունը, որ իսկապես մենք հույս ունենք կլինի ազգային եւ համաժողովրդական, այս ամբողջը պիտի հետ շրջի, որովհետեւ կրկնում եմ, այս փաստաթղթերի կնքման գործընթացում բազմաթիվ խախտումներ կան եւ ներպետական եւ միջազգային օրենքների։ Բայց մեր բոլոր բողոքը նման հաղորդումները եւ ձեր անմիջական ամեն օրվա պայքարը Հայաստանում փորձում ենք զարթոնքի այդ վերածնունդ արտնասնել ժողովրդի մեջ, որ կարողանան տեր կանգնել, կարողանան ակտիվորեն մասնակցել, որտեղ միայն դուրս գալով, միայն պայքարելով մենք կարող ենք առայժմ արգելել այդ ստորագրությունները եւ հրաժարական միջև ներկայ իշխանությունների հրաժարականը չպահանջենք, միջև չհասնենք նրանց վերջնական հրաժարականի, մենք չենք կարող որևիցե բան փոխել։ Դա միակ ձևն է, որ ժողովուրդը պիտի գիտակցի, հասկանա իրեն սպասվող անդառնալի կորուստները, որ մենք էլ ժամանակ չունենք, արդեն մի տարի շատ երկար ժամանակ էր, եթե դրանից առաջ հավատում ենք, որ որևիցե փոփոխություններ պետք է լինի, այս վերջի ամիսների ընթացքում կարծես երկրաչափական պրոգրեսիայով ամեն ինչ ի վնաս Հայաստանի, վնաս մեզ է գնում։ Մենք չենք կարող, մենք այլևս սպասելու իրավունք չունենք,
ուրեմն ամսի 30-ին Հայաստանում եւ ինչքան այս ժամանական ընթացքում տեսնում եմ բավական մեծ շարժ կա դեմս ի օգուտ ազգային ժողովրդավարական բևեռի այստեղ Սփյուռքում էլ մեր կազմակերպած ռալի հավաքներին շատ են ավելի մարդիկ մասնակցում, որտեղ վերջապես հասկանում են, անձամբ ինձ համար, Ռոբերտ, ես ազգային ժողովրդական բևեռը ես չեմ նայում որպես կուսակցություն, նրանք սովորական կամ չեմ կարող համատել նույն այն 30-ից ավել տարբեր կուսակցությունների հետ, նրանք ինձ համար ազգային գաղափարախոսություն են, իրենց բոլոր անդամներով, իրենց ամեն մեկը յուրովի իր կարևոր դեր ունի այդ կառույցի մեջ եւ անում են մաքսիմում անում են ամեն ինչ որ կարողանան ժողովրդին ոտի կանգնացնել ոչ թե պարզապես դեմս ներկա կառավարության, այլ ի փրկություն մեր հայրենիքի։ Գիտեմ, որ դուք էլ եք տարիներ շարունակ հետևում եք եւ այսօր էլ այստեղ եք, որ կարողանանք ժողովրդին մատուցել փոխանցել այս կարևոր պահին մասնակցելու պահանջը։ Երկու կարևոր գետի վրա պիտի ծանրանամ։ Մեկն է, որ ես ինքս ազգային ժողովրդավարական բևերի անդամ չեմ։ Ես հայ եմ, բայց զգում եմ, որ իմ երկիրս վտանգի մեջ է։ Հիմա ես նայում եմ իրատեսական իմ հնարավորություններս ինչ է, անձամբ։ Կամ ասենք ես ունեմ ենթադրենք մի կուսակցություն 20 հոգանոց, 30 հոգանոց, 40 հոգանոց։ Այդ 30-40 հոգանոց կուսակցությունը ինչ հայրանից ներկայացնում։ Այս րոպեին ինչ կարող է անի եւ նայում եմ տեսնում եմ չէ, ուրեմն երբ որ վտանգ կա, մենք բոլորս պիտի մեր դրոշակները դնենք ցած, ասենք կուսակցական դրոշակները դնենք ցած եւ միանանք այնպես մի հատ կառույցի, որը կարող է այս րոպեին մեզի ղեկավարի, կարող է այս կազմակերպի այս ասենք ամբոստությունը, որը որ անհրաժեշտ է, որտեվ մենք էլ ժամանակ չունենք, գիտեք, մենք ընտրությունների ժամանակ չունենք այլևս։ Մենք սխալվելու հնարավորություն էլ ժամանակ էլ չունենք։ Այսինքն, տեսեք, 30 տարի 4 հոգու վրա այս ժողովրդին դրել են պտտացնում են։ Իրարի փաս են տալի։ Լևոն Տեր-Պետրոսյանը գալիս է, ինքը հիմքը դնում է ամբողջ պարտությունների, հետո Քոչարյանն է գալի, իբր փրկում է, բայց նա ավելի շատ է թալանում, նա ավելի է խորացնում, ավելի է մեզ մոտեցնում, ասենք այդ պարտության, հետո Սերժ Սարգսյանն է գալի, արդեն մեր հակաօդային պաշտպանությունն է տալի, ամեն այդ հնարավորությունները, որ մենք ունենք պաշտպանվելու, դրանք էլ է տալիս Ռուսաստանին, մեզի զինաթափում են, հետո Նիկոլ Փաշինյանը գալիս է, ասում է դե պարտվան, որտեղ փորձ չունիմ, որտեղ մեղքը Քոչարյանիններ, մեղքը սրաններ, նրաններ, մեկը չկա իրան հաշտի։ Ծրագիրն է, որ ամեն ինչ մեղքը արդեն ինքը այդ ներքին քաղաքական դաշտը ստեղծել է տարբեր բաժանել է տարբեր գույների։ Ես ասում եմ դու իշխանություն ես, չէ՞։ Հեշտությամբ այդ ծրագիրը ավարտին հասցրել։ Այո, ուզում եմ ասեմ, հիմա ասած ինչ է, ասեմ դու իշխանություն ես եղել եւ չես օգտագործել իշխանությունը ի օգուտ ի շահ հայրենիքի, որպեսզի այնրանց սխալները մեկնող դնես, փորձես հնարավորինս սխալները ուղես եւ ուժեղացնես երկիրը, որպեսզի չպարտվի։ Դու ոչինչ չես արել եւ ասում ես պարտվանք։ Հիմա ասած ինչ է, ժողովուրդ ջան, մենք արդեն ժամանակ չունենք։ Մենք պետք է ամսի 30-ին ողողենք փողոցները Երևանի ամեն տեղ։ Պետք է մեկ կողմ դնենք մեր բոլոր կուսակցական, մեր բոլոր անձնական շահերը, մեր բոլոր մանրումիջին այս խնդիրները որ ունենք։ Սրանք ժամանակը հիմա չի, մենք պիտի ողողենք եւ պիտի արգելենք եւ պիտի չթողնենք։ Դուք եթե նկատեք Քոչարյանի կողմնակիցները ուզում են ամսի 9-ին ու 10-ին հանրահավաք անեն նոյեմբերի։ Այսինքն սրանք իրականում ոչ թե ուզում են կանխեն, ուզում են այդ ստորագրության հիմքի վրա կան հեղաշրջում անեն, նորից իրանք կան իշխանության վրա։ Ժողովուրդ, ես դուք պիտի հասկանաք, ինչ է կատարվում։ Ազգային ժողովրդական բևեռը 30-ին է անում, այսինքն փորձում է 30-ից մոբիլիզացնի ժողովրդին, որպեսզի կանխի նոյեմբերի 9-ի
ստորագրումը Քոչարյանը եւ իր կողմնակիցները եւ Սերժ Սարգսյանը նախատեսում են 9-ին եւ 10-ին հանրահավաք անեն Դուք տեսեք ինչա կատարվում այսինքն ուզում են թողնեն այդ մարդը ստորագրի հետո այդ ստորագրության ալիքի վրա դժգոհությունը ստեղծեն որ նորից իրան կան իշխանության վրա այսինքն էլի նորից ազգային պետություն մենք չենք ունենալու ենք արդեն Քոչարյանը որ գալու ասի դե գիտեք ինձ մայել արդեն ոչ ճիշտ չունենք պիտի մտնենք Ռուսաստան եւ Բելարուս միություն էտա լինելու եթե իսկապես մտածում եք ձեր երեխաների համար եթե կարծում եք ձեր երեխաները իրավունք ունեն անկախ երկրում ապրեք պետք է դուրս գաք եւ չի պիտի թողնենք մենք պիտի կանխենք չի պիտի թողնենք ստորագրեն Անպայման մեզանից յուրաքանչյուրից է կախված մեր հայրենիքի վաղվա ճակատագիրը։ Ամեն մեկս պարտավոր ենք անել այն ինչ կարող ենք, փողոց դուրս գալով, բողոքի ձայնով, բայց իհարկե այսօր միակ ուժը, միակ պայքարի միակ ձևը փողոց դուրս գալն է, որտեղ ուրիշ ոչ մի ճանապարհ չկա։ Կառավարությունը ամբողջ աշխարհը պետք է տեսնի հայ ազգի միասնական ցասումը։ Հայ ազգի միասնական բողոքի ձայնը պետք է լսվի, որ ոչ մեկ չկարողանա մեր փոխարեն որոշի։ Թե չէ մի օր ինչպես Արապապյանը ասեց Թուրքիայի այդ որոշումն էր 100 տարի նրանք շարունակ սպասում են եւ ինչ շատ անգամներ ասել են Հայաստան, հայ մի հատ հայ պետք է մնա այն էլ թանգարանում, փաստորեն մեզ թողնում են մի փոքր հողակտոր որպես թանգարան, որ մենք կարողանանք այնտեղ ապրել։ Մենք ապրեցինք մեր երեխաները Մենք կորցնում ենք ամեն ինչ, մենք իրավունք չունենք։ Ամսի 28-ին մենք բոլորս միասնական, որտեղ Սփյուռքն էլ պետք է, Սփյուռքը 3 անգամ ավելի մեծ է։ Մենք իրավունք չունենք թիկունք դարձնելու մեր հայրենիքին ինչ-ինչ պատճառներով, այս կառավարությունը, այս կուսակցությունը։ Այստեղ էլ ներկայիս կուսակցությունները կարծես լռության Որտեղ իրանք սցենարի մասն են կազմում, իրանք այդ սցենարի մասն են կազմում։ Լրիվ համաձայն եմ, բայց ժողովուրդը ոչ մի կուսակցության չի պատկանում։ Ժողովրդի կուսակցությունը միայն ազգային գաղափարախոսությունն է։ Մենք պարտավոր ենք ոտի կանգնել միասնական ազգային ժողովրդավարական բևեռի շուրջ։ Արապապյան, ձեզ իսկապես անչափ շնորհակալ եմ ձեր բոլոր անդամներից, դուք ամեն մեկը անհատներ եք ազգային ներքին ուժով վերցրել եք ձեր վրա ամենադժվարին գործը, ձեզ իշխանությունը պետք չի, դուք փորձում եք մեզ բոլորիս ժողովրդին հասկացնել եկող վտանգները եւ պայքարում եք մեր բոլորի համար։ Անչափ շնորհակալ եմ։ Ես էլ շնորհակալ եմ ձեզ բոլորին ձեր աջակցության համար, որովհետեւ մենք միասնաբար կարող ենք հաջողության հասնել։ Ուզում եմ նախ նշել, որ ազգային ժողովրդավարական բևեռը դասական առումով կուսակցություն չի։ Դա շարժում է, հարթակ է։ Մենք պարզապես ստիպված ընտրություններից առաջ գրանցվեցինք, որպեսզի կարողանանք մասնակցել, բայց իր բնույթով եւ ձևով այդպեսին չէ։ Այդպես էլ ընդունում ենք։ Այո, եւ իսկապես հիմա պահը չէ տարբերությունների։ Մենք օրինակ կապվել ենք տարբեր փոքր կուսակցությունների, որոնց հետ հասկանում ենք, որ ընդհանրություններ ունենք եւ առաջարկել ենք իրանց, հիմա էլ ենք առաջարկում շատերին։ Ասում ենք եկեք ազատության հրապարակ, ձեզ կտրվի բարձրախոսը, դուք դիմեք ժողովրդին, ասեք ձեր կարծիքը։ Չեք ասում եկեք միացեք մեզ կազմակերպորեն, չեք ասում մեր ասածը ասեք ձեր ասելիքը, եկեք թող ժողովուրդը տեսնի, որ հնարավորինս շատ ներկայանալի մարդիկ, քաղաքական փոքր եւ մեծ ուժեր խոսում են սրա մասին։ Սրանք շատ կարևոր բան են, որովհետեւ գիտեք, որևէ ուժ այդքան շրջափակված չէ տեղեկատվական դաշտում, ինչքան ազգային ժողովրդավարական բևեռը։ Մենք հստակ աղբյուրներից գիտենք, որ հրահանգված է ոչ միայն չհրավիրել եւ մեզ չեն հրավիրում ըստ էության Օրինակ, հարային հեռուստատեսությունը, որը նաև մեր հարկերով է ստեղծվում, որը նաև ձեր ուղարկած տարբեր, ասենք, աջակցություններից ածանցված հարկերով է մուծվում, չեն կանչում, ասում ենք, դե լավ, տեսակետ կա պետությունը առավոտից իրիկուն, կամ այլ ճիշտ իշխանությունը, ոչ թե պետությունը, խոսում է, հրավիրենք, բանավիճենք, հարային հեռուստատեսությամբ եւ
ցույց տանք, դուք դրականը խոսեք, մենք բացականը չեն անում։ Դրա համար մենք շատ կարևորում ենք այս օրինակ այս հորիզոնի հաղորդումը, մյուս հաղորդումները, մենք ինքներս Երևանում փորձում ենք մեր ունեցած մեդիա միջոցներով, լրատվականների միջոցով, բայց ամենից կարևորը ժողովուրդն է։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Այն որ ասում են կարկախոսը արտնացիր հայ մարդ, դա Հայկ Ասատրյանի կոչը եւ խոսքն է եղել։ Ախր շատ բան չի պահանջվում այսօր հայ մարդուց։ Չենք ասում զենքը վերցրու գնա կյանքը զոհի։ Ասում ենք այդ օրը մի քանի ժամ նվիրի քո հայրենիքին։ Դուրս արի խաղաղ ցույցի, խաղաղ քայլերթի, երբ որ մենք Երևանում 100,000 մարդ կլինենք կամ անգամ 50,000 մարդ կլինենք, բնականաբար մենք կկանգնենք կառավարության դիմաց եւ սահմանադրական այն հոդվածի իման վրա, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, կպահանջենք իշխանության հրաժարականը, կստեղծենք ժամանակավոր ապակուսակցական, անցումային, ներառական կառավարություն, որը կկատարի որոշակի փոփոխություններ այդ ընթացքում մի քանի ամսվա ընթացքում, նորից արդեն կգնանք նոր իսկապես ազատ արդար ընտրությունների։ Սա միակ ելքը։ Այս իշխանությունը որ մնա, վատից վատնա բերելու։ Տեսեք, ամեն օր ինձ թվում էր, որ այլևս հնարավոր չի, որ Նիկոլ Փաշինյանը ավելի վատ բան անի, բայց ամեն օր միացնում ես հեռուստատեսությունը եւ տեսնում ես վատից ավելի վատ։ Առաջորեն 3 խոսում ասма մենք այդ հայկական բանակի կրճատման մասին է խոսում եւ վերափոխման ասма մենք պաշտպանական բանակ ենք ստեղծելու մենք ուրիշի հողերը զավթելու մտադրություն չունի Հայաստանը պատկերացնում եք այսինքն տպավորություն է ստեղծում եւ ամբողջ աշխարհին եւ մեր ճշտամին խոսալու որ մենք իբր թե ունեցել ենք մտադրություն ուրիշի հողերը զավթելու հիմա ինքը եկել այսքան լավը բարին ու արդարը ու այլևս ուրիշի հողերը զավթելու մենք մտադրություն չունենք։ Երբ ենք մենք ուրիշի հողերը զավթել։ Այս սա է այս ամբողջը։ Ու ես վստահ եմ ամեն անգամ մենք տեսնելու ենք վնասը վնասի հետևից եւ սա հանգեցնելու է նրան որ այս մի բուր հայրենիքն են կորցնելու։ Դրա համար ասում ենք ժողովուրդ դուրս արի փողոց քեզանից շատ բան չի պահանջվում ընդամենը մի քանի ժամ քո կյանքից նվիրի քո հայրենիքին ու դու կտեսնես թե ժողովուրդը հոտ զանգվածներով ինչպիսի արդյունքի կարող է հասնել այո Պարոն Պապյան ուզում եմ այդ պաշտպանական բանակ կազմելու համար ընդհանրապես աբսուրդ է այդ ասացվածքը որ մոգոնել է Փաշինյանը որտեղ մեր բանակը 30 տարի ընդհանրապես պաշտպանական բանակ ա եղել երբեք հարձակվող բանակ չեն կառուցել սրանք այսինքն ոչ մի հարձակվող զենքեր չեն ունեցել ինչն էլ որ ունեցել են մեր ձեռքում չի եղել այսինքն դրանց բոլոր կոճակները ռուսական իրավունքով ա եղել այսինքն ոնց մեր սկանդերները չկրակեցին որովհետև թույլ չտվեցին կամ կրակեցին չաշխատեցին մենք պաշտպանական բանակ ենք ունեցել այդ նոր բան չի ուզում ինքը ստեղծի եթե նոր էր ուզում ստեղծեր փոփոխություն մտցներ եւ նորարարություն աներ մեր բանակի համար պիտի մեր բանակը փոխեր հարձակվող բանակի չի խոսում ինքը շատ վատ մեսեջ է տալիս սխալ ինֆորմացիա չէ հասկանում եմ բայց ընդհանրապես մենք հարձակվող բանակ չենք ունեցել մեր բանակը միշտ խրամատներում թաղված է ելել առաջի դեմքը երկրի խոսում է որ մենք էլ զավթող չենք լինելու նշանակում է մենք 30 տարի օկուպացրել ենք զավթել ենք հիմա խաղաղության հիման վրա փորձում ենք արդեն բարի հա հիմա ասեմ հաջորդ վտանգը ինչա դրա երբ որ այդպես մեսեջ է տալի այսինքն արդեն սիգնալներ է տալի Ալիևին որ դու կարող ես արդեն դատ ներկայացնես մեր դեմ այո եւ ասես հիմա կասեն 7 խոսքերը օգուտ իրար մի րոպե հիմա կասեն 70 միլիարդ դուք մեզ պարտքեք կամ 70 միլիարդ դոլարն եք բերում տալի կամ օրինակ այդ միջանցքն եք տալի այդ իրավական ձևով կարողանա միջանցքը բացի ասի կամ 70 միլիարդ դու են էլ ըսկի ասում են մատ օթանավառնելու փող չունենք որտեղից են 70 միլիարդ տալու պետք է ասի դե հիմա դրա համար պարտավոր եմ դատարանն ասե միջազգային պիտի տամ
Եվ պարոն Պապյան, երեք լսում էի Փաշինյանի ելույթը, այնպես էր ներկայացնում Հայաստանը, աշխատատեղերը տոկոսային հարաբերությամբ ավելացել են, Սերտիֆիկատված ծառեր պիտի տնկենք բոլորս։ Ես մի մոմենտ մտածեցի, միգուցե մենք արդեն Շվեյցարիայում ենք ապրում, լուրջ չունենք, ես զարմանում եմ, ոնց կարելի է նման սուտ խոսքերով խոսել առայժմ առավել ևս ներկա ժամանակի մասին Հայաստանում, որ մարդիկ փող չունեն, մարդիկ ձմեռա գալի ամեն ինչ թանկացել է, չգիտեմ ոնց են կարողանալու ամբողջ ձմեռը դիմանալ, երբ իրանք պարգևավճարներ բժշկական ոչ մի օգնություն չունեն, զինվորների խեղճ զինվորները այդ վիճակով արդեն չեն կարող պետպատվերով բժշկական որևիցե օգնությունից օգտվել, իրանց պարգևավճարները կրկնակի է դառնում, գրպանի փողերը, իրանց առողջության ֆիթնեսի համար ծախսերը, ժողովրդի մասին բացարձակ չեն մտածում։ Ես զարմանում եմ, ինձ թվում է ժողովուրդը վերջապես դուրս է գալու։ Այսպես չի կարող մնալ։ Շատ ժամանակ չունենք, վերջապես ուշ է։ Գիտեմ, ժամանակ չունենք, սա իրոք կոչ է բոլորին, որ ազգային ժողովրդական բավերը մենք պետք ունենք եւ մենք պետք է գնանք նրանց ետևից, որտեւ նրանք են միակ ազգային մտածող կառույցը, որ ունի հստակ ծրագրեր, որ պահանջում է ներկա, այսինքն մենք ենք պահանջում ներկա իշխանությունների հրաժարականը, որտեվ նրանց ամբողջ քայլերը, ամբողջ ծրագրերը գնում է իդեմս մեր պետության, իդեմս հայազգի, իդեմս մեր վաղվա ապագայի։ Պարոն Պապյան։ Այո, գիտեք, ժողովրդին գայթակղում են, իբր կյանքը կավելի կլավանա, բայց տեսեք, լավանալու համար պիտի հիմքեր լինեն։ Պարոն Քուրքյանը բերեց այդ օրինակը ճանապարհների վրա այդ անկլավները, որ պիտի տրվի, որը նախատեսվում է, եթե այդ ՍՍՀ վարչական սահմանները դառնան պետական, այսինքն այդ ապա շրջափակման փոխարեն մենք ունենանք շրջափակում, որ ավելի ծանր կլինի։ Նույն Իրանի հետ մեր հարաբերությունները բարդանում են, որովհետև այդ 21 կիլոմետրը, որ արդեն իսկ տվել են Գորի-Սիսիան հատվածում, լրջագույն խնդիրներ է առաջացնում։ Դեռևս ձմեռ չի, բայց արդեն իսկ անձրևներ է գալիս եւ տասնյակ իրանական բեռնատարներ այդ շրջանչիկ ճանապարհի վրա, որ փորձել են անցնել, պարզապես չեն կարող անցնել։ Խրվել են ցեխի մեջ։ Այո, այդ ցեխի մեջ են խրվել եւ այլն։ Նույնը Վրաստանի պարագային։ Մյուսը, երբ որ ասում են ժողովրդի օրինակի համար էժանանան բաներ, ես այստեղ շատ խորամանկ բան է ուզում եմ նշեմ։ Արդյոք դա լավ է, իսկ ի՞նչն է էժանանալու։ Տեսեք, առանց այն էլ Թուրքիայից Հայաստան է գալիս, բավականին անորակ, բայց էժան սննդամթերք, մասնավորապես բանջարեղեն։ Ուղղակի իրենց երազանքը կատարվելու դեպքում, ասենք սահմանի բացել եւ այդ առևտուրի ծավալի մեծացման հետևանքով, այո, միգուցե որոշ բանջարեղեն էժանանա, բայց իմ կարծիքով դա վատ է, որտեղ էժանանալու է թուրքական բանջարեղենը եւ հայ գյուղացին ու ընտանիքը մոտ 600,000 մարդ Հայաստանում այսօր զբաղվում են գյուղատնտեսության մեջ կամ ընտանիքի անդամներ են, սննկանալու են, որտեղ չեն կարող մրցակցել այդ թուրքական ծառերը կտրում են, որ ստիպված բանջարեղենները Թուրքիայից բերեն, մինչև փորձեն եւ կսննկանան, ոչինչ էլ։ Այո, եւ առանց այն էլ հիմա արտագաղթի տեմպերը նորից մեծացել են, իսկ գյուղացիությունը դա ընդհանրապես հայրենիքի հիմքն է, գյուղացին եթե հողի վրա չմնաց գնաց, երկիր պահել չի լինի, որտեղ գյուղացին է, որ երկրորդ կամ երրորդ եւ չորրորդ երեխան է ունենում։ Մի հատ նայեք անգամ մեր բանակը 90%-ով զինվորականությունը կամ մի քիչ շատ ասեցի, բայց հիմնականում դա գյուղացիությունն է։ Բազմազավակություն եթե կա էլի գյուղերում է, եթե սննդի, պարենի անվտանգության հարցեր կան գյուղն է լուծելու, մենք թողելով թուրքական այս հեղեղը տնտեսական Հայաստան, դա էլ ենք քանդելու։ Մյուսը շատ արտադրություններ կա, որ չեն դիմանալու այդ մրցակցությանը։ Գիտեք, երկրները այդպես չեն բացում սահմանները միանգամից։ Դու պիտի նախ քո արտադրողին հնարավորություններ կա տաս ոտի կանգնես, նոր հետո ես վստահ եմ Թուրքիան հատուկ ֆոնդերով իր
գործարարներին աջակցելու է, էժան վարկեր է տալու, անգամ փողեր են միլիարդներ են բաժանելու, որ գան Հայաստանում, առնեն ամբողջ տնտեսությունը, առնեն տներն ու հողերը, այն նպատակով, որ հայությունը լքի Հայաստանը։ Սա է այս մեծ ծրագիրը։ Հայաստանը այս ծրագրի հետևանքով դադարելու է հայկական լինելուց, հայաթափվելու է։ Միայն այս տարվա ընթացքում 34,000 քաղաքացի Հայաստանի ընդունել է Ռուսաստանի քաղաքացիություն։ Ես չեմ ասում, որ բոլորը ընդունելուց հետո գնալու են կամ գնացել են, բայց մեծ մասը այդպես է, չէ՞ որ դրա նպատակը սա է, արտագաղթը հսկայական տեմպերի է հասել եւ հիմա էլ սրան գումարվում այս լրջագույն խնդիրները դուք հպանցիկ նշեցիք այդ Նիկոլի ծրագրի մասին, այսպես կոչված սերտիֆիկացված ծառերի տնկելու։ Ես երեք հաղորդում եմ տեսագրել լրատվական ռադիոյի ալիքով մասնագետի հետ, որը երկար տարիներ FAO մասնագետ է եղել, Food and Agriculture Organization, եւ այլն, եւ մարդը բացատրում է այդ վտանգները։ Այսինքն մենք հասել ենք այն վիճակի, որ Նիկոլ Փաշինյանը որ օրը ոնց արտանում, հա, գլխի մեջ ինչ որ մի բան գալիս, հա, իսկ որպես կանոն հիմարություններ է գալիս, հելնում է պարտադրում է ժողովրդին, երկրին եւ երկիրը քանդելով գնում է։ Հիմա այստեղ հարցը հետեւյալն է. արդյոք դա ապիկարության, տգետության հետևանք է, թե դիտավորյալ քաղաքականությունը Հայաստանը կործանման տանելու։ Այո, երկուսն էլ, որովհետեւ երկուս դեպքում էլ ճանապարհը գնում է դեպի կործանում։ Ցավոք սրտի մեր ժամանակը մոտեցավ իր ավարտին։ Շնորհակալություն պարոն Պապյան ձեր ներկայության համար, ձեր կարևոր ինֆորմացիայի համար։ Ինչ Ռոբերտ ջան, շնորհակալություն, որ այսօր միասին անցկացրեցինք, այդտեղ ցավը բոլորինս է, մենք անհանգիստ ենք եւ ուզում եմ վերջի կոչը ասել մարդկանց, որ պետք է դուրս գալ, կանգնել ազգային ժողովրդական բևեռի շուրջ, հայրենիքը մեր պետքություն ունի, մենք չենք կարող թիկունք թողնել, մեր երեխաները, մեր ապագան կախված է այսօրվա մեր գործից։ Հոկտեմբերի 30-ին շաբաթ օրը Երևանում Ազատության հրապարակում բոլորը պետք է հավաքվեք եւ նույն հոկտեմբերի 28-ին երեկոյան ժամը 7-ին Գլենդելում քաղաքապետարանի առաջ մենք նույնպես հավաքվում ենք մեր բողոքի ցույցը անելու։ Մի հատ բան ասեմ նախքան որ վերջացնենք։ Ժողովուրդ ջան, ես Ամերիկայում եմ ապրում։ Ես Աստված ոչ այլ թե Հայաստանը մի բան ելնի, ես չեմ կործանվում, էլի ապրելու եմ ստեղ։ Բայց տեսեք ինչքան անհանգիստ եմ, որ եկել եմ նստել եմ, փորձում եմ ձեզ ասեմ, սա ամսի 30-ը մեր կյանքի հանրահավաքն է, Հայաստանի Հանրապետության գոյատևման հանրահավաքն է, խնդրում եմ արթնացեք ձեր երեխաների համար, ձեր ծնողների համար, ձեր պապեկան գերեզմանները չկործանվեն, չգիտեմ ինչ կարողա ձեզի հասկացնի, որ ինչքան վատ վիճակի մեջ, պիտի ոտքի կանգնեք, եթե չկանգնաք, չեք ունենալու Հայաստան, ունենալու եք մի բան, որ անունը Հայաստան է, բայց դադարելու է լինել ազգային եւ հայկական։ Խնդրում եմ, պետք է չնստել, պետք է դուրս գալ, պետք է ընդվզել։ Միակ այդպես կարող են կանգ տանք այս խորտակումը։ Եվ սա պարզապես խոսքեր չեն, փաստեր ինստինկտ բերում են վատագույնին, մեզանից է կախված մեր երկրի ապագան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Պապյան։ Շնորհակալություն ձեզ եւ տեսություն հուստանք ամսի 30-ին ժամը 3-ին Երևանի Ազատության հրապարակում հոց զանգված կգումարվի, որով մեզ կհաջողվի շրջել այս վատ ընթացքը։ Ես վստահ եմ, որտեղ այսօր տեսնում եմ հսկայական հոսք աջակիցներ ձեր կողքին եւ ոչ միայն ձեզ են նրանք սփորթ անում, այսպես ասած նրանք պարտավոր են, ամեն մեկ իր քաղաքացիական ազգային պարտքը կատարելու համար դուրս կգա։ Սիրելի հայրենակից, մենք կորցնում ենք մեր հայրենիքը։ Նախկին եւ ներկա դավաճանները քայլ առ քայլ հանձնում են Հայաստանը։ Ազգային ժողովրդավարական բևեռը
սկսել է համախմբումը թե հայրենիքում, թե Սփյուռքում երկիրը ռուս-թուրքական գերությունից ազատելու համար։ Հոկտեմբերի 28-ին, 5 շաբթի, ժամը 19:00-ին ազգային ժողովրդավարական բևեռը հանրահավաք կանցկացնի Գլենդելի քաղաքապետարանի մոտ։ ԱՄՆ-ում ապրող մեր հայրենակիցներին կոչ ենք անում մասնակցել հանրահավաքին, հայրենիքի պաշտպանությանն ու ազատագրական պայքարին։ Մեր ժամանակների հզորագույն գերտերություն ԱՄՆ-ն, ինչպես արտահայտվեց նրա նախագահ Բայդենը, վերադառնում է եւ նախկինից ել ավելի շատ ակտիվ է լինելու մեր տարածաշրջանում։ Պուտինի եւ Էրդողանի համար վատ լուրը այն է, որ Մեղրու միջանցքը բացվելու է ոչ թե հորիզոնական, այլ ուղղահայաց, այսինքն Իրան, Հայաստան, Վրաստան գծով։ Սիրելի հայրենակիցներ, ժամն է համախմբվելու ազգային ուժերի շուրջ։ Մեր վերջնական հաղթանակը մոտ է, ուրեմն պիտի հավատանք, շատանանք եւ հաղթենք վերջապես։ Քաղաքացիական անհնազանդության համատեքստում կատարելու ենք ամեն ինչ, ինչ հարաժեշտ ենք գտնում։ Դա լինի փողոց ենք փակում, դա լինի շենքեր ենք շրջափակում, դա լինի բարիկադներ ենք դնում, բարիկադներ ենք դնում, դա լինի անցումային կառավարություն հրճակում, դա լինի երկուշխանություն ժառնիլով։ Ազատագրելու ենք այս երկիրը, ամեն խնա